Բարևձե սիրելի քույրեր, եղբայրներ։ Հիսուսի սուրբ անունով սկսում ենք այսօրվա մեր խոսքը։ Խոսքը հիմնված է ծննդոց 17-րդ գլխի եւ Հեսու 5-րդ եւ 6-րդ գլխների վրա։ Ուրեմն պատմությունը սկսում ենք ծննդոց 17-ից, ինչպես հայտնի է բոլորիս, Տեր Աստված երևաց Աբրամին եւ ասաց, որ ես եմ քո Տեր Աստվածը, հնազանդ եղիր ինձ եւ անարատ եղիր ուխտ եմ դնելու իմ եւ քո միջեւ եւ անչափ բազմացնելու եմ քո սերունդը, բազում ազգերի նախահայր պիտի դառնաս, իմ ուխտը պիտի հաստատեմ իմ եւ քո միջեւ, քեզնից հետո գալու քո սերունդների ու նրանց ցեղերի միջեւ, ինչպես հավիտենական ուխտ, որով ես եմ լինելու քո եւ քեզնից հետո գալիք սերունդների Աստվածը։ Քեզ ու քո սերուններին իբրև հավիտենական սեփականություն տալու եմ այն երկիրը, քաննացիների ամբողջ երկիրը։ Իսկ դու քեզանից հետո գալի քո զավակները սերնդից սերունդ պետք է պահեք իմ ուխտը, եւ ձեր բոլոր արու զավակները պիտի թլպատվեն, եւ դա թող այս ուխտի նշանը լինի, ձեր թրպալության մասին իմ ուխտը թող հավիտենական ուխտ լինի։ Տեր Աստված ասում է, որ այն, որ ես կօրհնեմ Սարային եւ նրա միջոցով քեզ զավակը պարգևեմ եւ իմ ուխտը որպես հավիտենական ուխտ հաստատելու եմ Իսահակի հետ ու նրանից հետո գալիք սերունդների հետ։ Ուրեմն Աբրահամը հավատքի մեջ հասունացած տարիքում, ծեր տարիքում ունենում են Իսահակին, Աբրահամը եւ Սարան, Իսահակից հետո Հակոբն է ծնվում, Իսահակից եւ Հակոբը 12 տղաներ, եւ պատմությունը գիտեք, որ Հոսեփին հորն են գցում եւ տարիներ անց հետո ինքը դառնում է Եգիպտոսի երկրորդ անձնավորությունը, սովա լինում Քանանում եւ գալիս են, եւ մի խոսքով գալիս են եւ ամբողջովին 75 հոգի Հակոբի ընտանիք գալիս են Եգիպտոս Հոսեփի մոտ, եւ այդ տևում է 430 տարի։ Ուրեմն 430 տարի մնում են Եգիպտոսում, հետո Աստված Մովսեսի ձեռքով փրկում է իր ժողովուրդը Եգիպտոսից, արդեն դուրս գալուց մոտ 600,000 տղամարդ, բացի կանանցից ու երեխաներից, այսինքն առնվազն շուրջ 2 միլիոն մարդ դուրս է գալիս Եգիպտոսից։ Ուրեմն Եգիպտոսից անցնում են անապատ, անապատում Աստված իր տասնաբանյա պատվիրաններն է տալիս Մովսեսին։ Այստեղ ուզում եմ մի հատ կարճ հիշեցում անեմ պատվիրանները. Ես եմ քո Տեր Աստվածը, ինձնից բացի ուրիշ աստվածներ քեզ համար չլինեն, Տեր Աստուտ անունը զուր տեղը մի տար, հիշիր շաբաթորը, պատվիր քո հորը եւ մորը, մի սպանիր, մի շնացիր, մի գողացիր, սուտ վկայություն մի տուր, քո մերձավորի ոչ մի բանի վրա աչք մի ունեցի։ Ասում է, որ եթե պահեք իմ ուխտը, կլինեք իմ ընտրյալ ժողովուրդը, կլինեք ինձ համար որպես թագավորություն, քահանայություն եւ սուրբ ազգ։ Այսինքն այստեղ Աստված հատուկ վիճակը պարգևում Իսրայել ժողովուրդին, Աստու ժողովուրդին իրականում։ Իսրայելացիները 42 տարի շրջում են Աբդարի անապատում, Մովսեսը ուրեմն իր ձեռքը դնում է Հեսուի վրա, իրանից հետո Հեսուին է կարգում Աստու հրամանով որպես ժողովրդի առաջնորդ, ինքը չի մտնում ավետյաց երկիր եւ միայն հեռվից տեսնում է երկիրը եւ վախճանվում է։ Իսրայել ազգը հորթանան գետ է իրանց դիմացը, Հեսուի առաջնորդությամբ, Աստու զորությամբ ցամաքով անցնում են հրաշքով եւ հայտնվում են հորթանան գետի մյուս կողմը։ Ընդ է բանակ են տալիս ուրեմն, եւ Աստված պատմիրում է Հեսուին, որ քարի ստանակ պատրաստիր եւ թլպատիր իսրայելացիներին, քանի որ անապատում էին ծնվել եւ չէին թլպատվել, այսինքն այն սերունդը, որ Եգիպտոսից դուրս էր եկել, բոլորը թլպատված էին, բայց նրանք, որ անապատում ծնվել էին, թլպատված չէին, բայց այն մարդիկ, որ դուրս են եկել անապատից, որովհետև Աստուն չէին հնազանդվել, եւ Աստված ասաց, որ նրանք չեն տեսնի ավետյաց երկիրը, ուրեմն այն ժողովրդից մենակ Հեսուն ու Քաղեբն են, որ անցան կանցնեն ավետյաց երկիր, եւ այդ ծնվածներին Աստված պատվիրում է, որ նորից թլպատի։ Ուրեմն
հնազանդվելով աստու խոսքին թլպատվում են եւ Տերը որոշում է որ այդ մարդիկ որ չեն հնազանդվել իրեն չպիտի տեսնեն ավետյաց երկիրը այդ ժողովուրդը թլպատվեց եւ մնացին բանակատեղում մինչեւ որ ապաքինվեն այդտեղ Հեսուն վերանորոգում է վերահաստատում է աստու ժողովրդի ուխտը Տերոջ հետ Այդտեղ Տերն ասում է Հեսուին, այսօր ձեր վրայից վերացրի եգիպտացիների նախատինքը, եւ այդ տեղի անունը մինչ այսօր կոչվում է Գաղգաղա։ Հիմա տեսնենք այս ամենը եւ այսօր ինչ կարող է կապ ունենալ մեզ հետ, մեր ժողովրդի հետ։ Մենք որպես առաջին քրիստոնյա ազգ, որպես Հիսուս Քրիստոսի աշակերտներից Թադեոսից ու Բարթեղմեոսից ստացած քրիստոնեությունը որպես հայ առաքելական սուրբ եկեղեցու զավակներ որտեղ ենք մենք այսօր 70 տարի աթեիստ անաստված սովետական երկրում սովետական դաշինքում ապրած ոնց որ Իսրայել ազգը Եգիպտոսում ոմանք վարժվան սովորչուն դարձրան անաստված կանոնների եւ ապրելակերպին անցան կանապատը ցուրտ ու մութ տարիները, անհուսության, սպանության, խավարի մի խոսքով իշխանության տարիները։ Այդ տարիները մեր անապատն էին ժողովրդենը և անցանք, ինչպես որ Իսրայելը անապատը անցավ և հասավ Գաղգաղա։ Ինչպես որ իսրայելացիք դուրս էին եկել Եգիպտոսից, բայց Եգիպտոսը դուրս չէր եկել նրանց միջից, մենք էլ դուրս էինք եկել Սովետից, բայց Սովետը դուրս չէր եկել մեր միջից։ Իսրայել ազգը մերժեց Եգիպտոսի սովորություններն ու թլպատվեց Գաղգաղայում եւ նորից իր ուխտը կնքեց Աստու հետ։ Մենք էլ հեղափոխության միջոցով մերժեցինք ոչ թե մի հոգու, այլ շատ բաներ։ Մերժեցինք անաստվածությունը, գրված է «Ես եմ քո Տեր Աստվածը», մերժեցինք թալանը, գրված է «Մի գողացիր», մերժեցինք սպանությունները, գրված է մի սպանիր, մերժեցինք փայ մտնելը, գրված է մերձավորիտ ունեցվածքին աչք մի ունեցիր, մերժեցինք կաշարքը, գրված է սուրբ վկայություն մի տուր, մերժեցինք մեր Եգիպտոսի պատվիրանները եւ մերժեցինք շատ եւ շատ բաներ, եւ այդ հրաժարումով մի խոսքով թլպատվեցինք հոգեվոր թլպատություն, Մերժեցինք այն, ինչ որ հայինը չէր, եւ ուխ նորոգվեց մեր հայրերի աստու հետ, եւ նրանց թողած հավիտենական ժառանգությանը հետ։ Եվ այդ թլպատության ցավն է, որ մենք տեսնում ենք հեղափոխությունից հետո առ այսօր։ Ոմանք չեն հանդարվում այդ մերժման ցավից, բայց այնպես, ինչպես թլպատված մասը չի միանա նորից մարմնին, այնպես էլ այդ օրինազանցությունները, անարդարությունները երբեք այդպես մեր ժողովրդի կյանքում չի հայտնվելու և չի հայտնվելու հավիտյան։ Այդ մերժումը վերացրեց վախի, մահի հոգին մեր կյանքում։ Ստրուկության, սատանայի ստրուկության հոգին էր, որ մատված էին շատ-շատերը և պարգևեց ազատության հոգի։ Թլպատությունը ավարտվեց անապատում Իսրայելի համար և Տերն ասաց Հեսուին, Հեսուի 5-րդ գլուխ 9-րդ համար, «Այսօր ձեր վրայից վերացրի եգիպտացիների նախատինքը և այդ անուն տեղի անուն կոչվեց Գաղգաղա»։ Մեր դեպքում այդ մերժումներով վերացավ կաշառակերության, սպանության, ստի, գողության, շնության և մի խոսքով սատանայի ստրուկության հոգին ու նախատինքը։ Ըստ համաշխարհային տվյալների փաստված է, որ մեր երկրում նվազել են կոռումպացվածության չափսը և գնում է դեպի ոչնչացում աստու հույսին։ Եվ հիմա Հեսուն Երիքովում էր կանգնած։ Կարդում ենք Հեսուի 6-րդ գլուխը։ Երիքովն ամուր փակված և ամրացված էր իսրայելացիների պատճառով, ոչ ոք դուրս չէր գալիս այնտեղից և ոչ ոք չէր մտնում։ Տերը Հեսուին ասաց, «Ահա ես քո ձեռքն եմ տալիս Երիքովը, նրա մեջ գտնվող թագավորին ու զորավոր քաջերին, բայց դուք, երբ լսեք եղջերափողի ձայնը, բոլոր մարտիկները շեփորներով շրջապատեցեք քաղաքը, երբ փողերը հնչեցնեք, բոլոր պատերազմող մարտիկդ քաղաքի շուրջը պտույտ տվեք օրական մեկ անգամ, այսպես արեք 6-օր, 7 թկահանա թող առնեն տանեն տոնական եղջերափողերը տապանակի առջևից,
7-րդ օրը քաղաքի շուրջը պտույտ տվեք 7 անգամ, քահանաները թող հնչեցնեն եղջերապողերը և առհասարակ ամբողջ ժողովուրդը թող աղաղակի։ Երբ նրանք աղաղակեն, քաղաքի պարիսները իրենք իրենց հիմնահատակ կկործանվեն, ամբողջ ժողովուրդը կմտնի քաղաք ամեն մեկը ընդանալով ուղիղ իր դիմացը։ Ուրեմն այս ռազմական ստրատեգիա է տալիս Աստված Հեսուին, որ ինչպես վարվի այդ պատերազմի մեջ։ Ուրեմն Հեսուն գալիս է նույն բանը ժողովրդին ասում է և 10-րդ համարում այսպես է ասում. «Մի աղաղակեք, թող ոչ ոք չլսի ձեր ձայնը և ոչ մի խոսք դուր չգա ձեր բերանից, մինչև այն օրը, երբ ես ինքս ազդարարեմ ձեզ աղաղակել և ապա կաղաղակեք»։ Հիմա քննարկենք այդ ռազմական քարտեզը։ Այդ դասավորումը 3 մասից էր բաղկացած և ժողովրդի վիճակը, որ ինչպես պիտի վարվեին։ Ուրեմն ռազմականը 3 մասից էր, նախ որ ուխտի տապանակը հաստատ պիտի ժողովրդի հետ լինի։ Եվ զինվորները առաջ, և ժողովուրդը, բազմությունը, այսինքն ուխտի տապանակից, աստու ներկայությունից հետո։ Սա ինչ է ասում մեզ։ Սա, որ զինվորները ճանապարհը պատրաստում են, աստու ներկայությունը կա, և ժողովուրդը քայլում են, ժողովուրդը գործում են։ Աստու ներկայությունը շատ կարևոր է, սիրելիներս։ Սաղմոսն ասում է ոմանք ձիերին ու ոմանք կարգերին, բայց մենք մեր Տեր Աստու անունն ենք կանչում։ Այստեղ Աստու ներկայությունը հիմնական կետն է այս պայքարի մեջ։ Այդ պտույտը ոչ մի բան չի նշանակում, եթե Աստու ներկայությունը չլինի։ Դավիթը Գողյաթի դիմաց կանգնած ասում է, որ ես Տերոջ անունով եմ եկել քո պայքարին։ Այո, ամեն ժամանակ, ամեն պայքարի մեջ պիտի Տերոջ անունը կանչենք և հիմնվենք Տերոջ վրա, Տերոջ ներկայության վրա, նրանք կանչենք մեր պատերազմների մեջ, մեր անհատական, մեր ժողովրդի, ամեն տեղ պիտի նա մեզ հետ լինի, որ հաղթանակը մեր հետ լինի, կետը դրանում է։ Հետո երկրորդը բազմության դրությունն էր, որ Հեսուն ասում է լուր կացեք, ոչ մի աղմուկ, ոչ մի ձայն ձեզանից չլսվի, մինչև ես ասեմ, ինչու է այդ ասում, որովհետև մենք նստում ենք, աղոթում ենք, մե բան ենք ասում, կանգնում ենք, վեր ենք ենում, ուրիշ բան ենք խոսում։ Ասում է հավատացի և խոսեցի, զգուշ լինենք մեր լեզվի խոսքերին, մենք մեր լեզվի պտուղ անպայման ճաշակելու ենք, դրա համար էլ ասում է ոչ մի խոս դուր չկա ձեր բերանից, կենտրոնանանք, ուշադիր լինենք, ինչու, որպեսի կենտրոնացած քայլենք մեր ճամփի մեջ։ Թե չէ, պատկերացրեք ինչ պիտի խոսեին այս Իսրայել ժողովուրդը այդ քայլելու ընթացքում, ինչեր պիտի խոսեին, բայց երբ որ լուր մնանք կենտրոնային իրենց քայլելու մեջ։ Մի հատ մարդ արևոտ օր դուրս է գալիս զոնթիկը ձեռքին, հարցնում են զոնթիկ ինչու ես վերցրել, ասում է որովհետև աղոթել եմ անձրև գա։ Սիրելիներ, եթե հավատում ենք մենք մեր Աստուն, եթե հավատում ենք մեր աղոթներին, պիտի նույն ձև էլ շարժվենք։ Դրա համար էլ Հեսուն ասում է ոչ մի բան չխոսեք, ոչ մի աղաղակ չլինի, որովհետև ինքը ճանաչում էր ինձ ժողովրդին, որ ինչեր պիտի խոսեին, դրա համար էլ ասում է ոչ մի ձայն ձեր բերանից չլսվի, ոչ մի բացասական խոս թող չխոսի մեր բերանը, այնպես ինչպես զինվորը մարտի դաշտում չի խոսում պարտությունից, այլ միանվագ խոսում է և խրախոսում է դրական խոսքերով, բարի ու լավ խոսումներով, որ բոլորը միտված են դեպի հաղթանակ։ Մեր բերանը հաղթանակ պիտի խոսի, ոչ թե հուսախապություն, ոչ թե պարտություն։ Հիմա, որպես զինվոր մենք պիտի քայլենք մեր ժողովրդի առաջից, պիտի աղոթենք, պիտի պաշտպանենք մեր բանակը, մեր Աստու բանակը, որ Երիքովի շուրջն է պտտվում։ Երիքովը այսօր ինչ է, Երիքովը ոմանք մարդիկ կան, որ իրանց Երիքովը իրանց փողն է, իրանց հարստությունն է, Սատանայի հիմնված բերդեր, որ կանգնած է ժողովրդի դիմաց իրանց փայլուն ապագայի համար, ինչպես որ Երիքովը կանգնած էր Իսրայել ազգի դիմաց իրենց ավետյաց երկիր հասնելու համար, բայց ինչպես զինվորները ուխտի տապանակի առջևից էին գնում, մենք էլ պիտի որպես զինվորյալ եկեղեցի մենք մեր ժողովրդի հոգևոր պայքարի
առաջատար լինենք, առաջին շարքի քայլողներ լինենք սիրելիներս։ Ամեն ժամանակներում ամեն պատերազմ իր համաձայն զենքն ունեցել, սրով, թրով, տաք զենքերով, թանկերով, օդանավով, բայց հոգևոր պատերազմի դաշտում մեր զենքը միշտ նույնն ա եղել՝ Աստու խոսքը։ Եվ մեր հավատքի խոսքով ու հիմնված Աստու խոսքի վրա աղոթենք ամբողջ սրտով ու հավատքով, որ ունենք մեր ազգի ու երկրի նկատմամբ, որ այդ բոլոր սատանայի բերդերը փլվի, ինչպես փլվեց Երիքովը։ Լույսի զորությամբ խավարը ճեղքենք, միթե չէ, որ մենք լույսի որդիներ ենք։ Սաղմոս 126-ը էսպես է ասում. Եթե Տերը տունը չշինի, իզուր են չարչարվում այն շինողները։ Եթե Տերը քաղաքը չպահպանի, իզուր են հսկում պահապանները։ Աղոթենք Տերոջ ամեն օր, ամեն բանի համար, հսկենք մեր երկիրը, արթուն դետեր լինենք սիրելիներ։ Իսրայել ժողովուրդը շուրջ 2 միլիոն մարդ 6 օր լուր պտտվեց Երիքով քաղաքի շուրջը։ Պատկերացրեք 2 միլիոն մարդի քայլերի ձայնը, որ պարսպի շուրջ հարվածում էր գետնին, եւ փողերի ձայն, ինչ մեծ աղմուկ էր, որ ահ ու սարսափ էր տարածում թշնամու մեջ, եւ 6 օր շարունակ, եւ 7-րդ օրն 7 անգամ պտտվեցին, եւ բոլորը միանգամից աղաղակեցին, եւ պարսպի հիմքերը, որ ամեն օր ավելի էր թուլանում, 7-րդ օրը այդ բոլորին չդիմացավ եւ փլվեց։ Սա է գաղտնիկը հարատև և շարունակ աղոթելու մասին, որ հետս հետե թուլանում է սատանայի բերդերի հիմքերը և մարդիկ ազատագրվում են գերությունից։ Աղոթենք ու հարվածենք սատանային ու ազատագրենք մեր ազգի զավակներին, պաշտպանենք մեր երկիրը սատանայի գործերից, որ ի կատարը ածում կուրացած և իրեն հանձնված մարդկանց ձեռքերով։ Գիտենք, ոչ մի տեղ լավ հայ չեն վաճառում, որ մենք վատը թալենք ու նորը գնենք, բայց Տեր Իսուս Քրիստոսը կարող է ամեն բան նոր անել, ամեն բան փոխել։ Սաղմոս 125-ը այսպես է ասում. Երբ Տերը Սիոնը վերադարձրեց գերությունից, մենք մխիթարվեցինք, այն ժամանակ մեր բերանները խնդությամբ լցվեցին և մեր լեզուները ցնծությամբ։ Այն ժամ հեթանոսների մեջ ասացին, Տերը մեծ բաներ գործեց սրանց համար, մեծ բաներ գործեց Տերը մեզ համար և մենք ցնծացինք, Տեր հետ դարձրու մեզ գերությունից հարավի հեղեղների պես, ովքեր ցանում էին արտասուքով ցնծությամբ պիտի հնձեն, ովքեր շալակած տանում էին սերմերն իրենց ու լաց լինում գնալիս, հետ պիտի գան ծնձալով և բարձած պիտի բերեն խրձերն իրենց։ Սա է եկեղեցու պարտականությունը, կատարենք, որ վաղը ամոթով չմնանք Տերոջ առջև, ինչպես այն զինվորի, որ փախնում է պատերազմի դաշտից։ Այս ամենը միգուցե ոմանց հիմարություն թվա, բայց Աստու խոսքը էսպես է ասում. Առաջին Կորինթացիս առաջին գլուխ 25-րդ համարը. Աստու հիմարն ավելի իմաստուն է, քան մարդկային իմաստությունը, և Աստու տկարն ավելի զորեղ է, քան մարդկային զորությունը։ Սիրելիներ, ինչպես առաքյալները մեկ սիրտ ու մեկ բերան հավաքվում էին Բերնատանն ու աղոթում, մինչև Սուրբ Հոգու կրակը իջեց նրանց վրա ու հեռացավ կասկածի վախի տկարության հոգին նրանցից ու սկսեցին Աստու լույսը տարածել, մենք էլ մեկ սիրտ ու միաբան աղոթներով հարվածենք սատանային և խավարին և քանդենք սատանայի ամրոցները, որ մեր ժողովրդի զավակներին ազատագրենք սատանայի գերությունից և ստրկությունից, և մեր երկրի և մեր ժողովրդի մեջ լույս տարածենք։ Եսայա 61-րդ գլխի մեջ այսպես է ասում. Տերոջը հոգին ինձ վրա է, դրա համար իսկ նա օծեց ինձ, ուղարկեց ինձ ավետարանելու աղքատներին, բժշկելու կոտրած սրտերին, գերիներին ազատություն քարոզելու և կույրերին տեսողություն։ Սա մեր հոգու պարտքն է, սա մեր առաքելությունն է։ Հիսուսն ինչ ասաց։ Ասաց՝ գնացեք, քարոզեք Աստու խոսքը, աշակերտեցեք, մկրտեք Հոր և Որդու և Սուրբ Հոգու անունով, ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Սա մեր ճանապարհային հավիտենական քարտեզն է, որ ով ենք մենք Աստու մեջ և ինչ պետք է անենք։
Նույնը ինչ Հիսուսն էր անում, երբ երկրի վրա էր, աստու խոսն էր տարատում, հիվաններին էր բժշկում, դիվահարներին էր ազատում և ուրերին էր բժշկում։ Այո, սիրելիներ, հավատքը առանց գործերի մեռած է, մեր հավատքի գործերը, մեր հավատքը վերած են գործերի։ Եսայա 60-ը այսպես է ասում. «Վեր կաց, լուսավորվիր, որովհետև լույսդ եկել է, և տերոջ փառքը ծածկել է քեզ վրա, որովհետև ահա խավարը ծածկել է երկիրը և մարախուղն ազգերը, բայց քեզ վրա ծագում է Տերը»։ Ուրեմն վեր կենանք սիրելիներս, աստու քաջ զինվորներ, միաբան ու հարատև աղոթենք, որ աստված ողորմություն անի մեր ժողովրդին և իր լույսը փայլեսնի մեր վրա։ Խոսքս կուզեմ ավարտեմ Հայտնություն 22 գլուխ 12 մինչև 14 համարները. «Ահա գալիս եմ շուտով, և ինձ հետ են իմ վարձերը, որպեսի հատուցեմ յուրաքանչյուրին ըստ իր գործերին. Ես եմ Ալֆան և Օմեգան, սկիզբը և վախճանը, առաջինը և վերջինը. Երանելի են նրանք, որ պահում են նրա պատվիրանները, նրանք իրավունք ունեն ուտելու կենաց ծառից և մտնելու քաղաքի դռներով»։ Ամեն։